Սրբազան երկեցողությունք Հայաստանից եկեղեցու առաջին հատով Sacred Music of the Armenian Church Volume 1 Հոգիդ ասված աղբյուր շնորած Արա դապաշխ եւ միշ կտած Ըս մայրս մեր պայծառացու Ըս հայրաբեդս մեր կեցո եւ ի Շնորհս քո պայլեցու ի պարս սուրբ երրորդության այժմ եւ հավետ եւ հավիտյան Ավելի Սվարսումյանը ապրում է Կանադայում, Քեբեկ, Լավալ։